Ak içinem desem te, in sasat nıran ağağagı, ama bada sanume nıran kadarasın te voç. Hiç be sasın al ay. Ay sinkan kağak neriz ağağagı parçrana, yev asfaz ait ağağagı, ait ağmugı, çisivum. Այդ աղմուկը, այդ աղաղակը անհանգիստ է անում Աստված, եւ Աստված գսե որ այսպես աղմուկ եթե կփարձանա, այսպես քարշախոտություն կփարձանա, այնուհետեւ պետք է լուրջ մտածել այդ թրույթի մասին, թե պիտի շարունակվի անիկա թե ոչ. Ինչ է այն աղաղակը, այն աղաղակը ձեզի քիչ առաջ Kosetsa çe uruş çampanerden. Hokiye hoki. Sirde sirde. Aysinkin mert sayılı miyay uruş içilirse, mert sayılı naye gılırsa asla. Mert aheri, mert oheri, mert harki koskeri, mert ağotneri, poları inç gılan kıpartısana nasıl olsun? Այն ինչ է որ աստված ամբողջ աշխարհը այդ ցայները լսում է ամբողջ այդ աշխարհի քաղաքներն ու փարձրանան բայց այդ քաղաքներն եկողը հատուկ ինչ գնա իր ուշադրությունը դկրավե եւ այդ աղմուկը սե աստուծո համար սե որ չեմ գնար դանի լայրը այդ աղմուկը ես այդ աղաղը ես չեմ գնար դանի որովհետեւ անոր մեջ են Çeller voç mek martut say. Voç mek martut say. Martut say çe. Ayk ağağı vol buka inzik parçlana. Meçi voç mek sürt say çıga. Süt çat say neren. Bir say neren. Ağdot say neren. Yev giçna. Yev desnelu hamar. Շատ ներակրկան է, ուստի աստված չէր որ պիտի գործանեն Սոդոմ եւ Գոմորան։ Աբրահամը գգրահե որ լուրջ հարց կա ուստի։ Եվ Տերևս աստծո երեսեն գահսնա որ փարգացերը եւ ինքը գահսնա, բայց աստված չէր որ պիտի գործանեմ եւ Սոդոմ Գոմորան։ Ինչ լսե տեսնեմ թե այդ աղաղագին համապատասխան է իրենց ըրացները թե ոչ։ Ես ինքը չեր այդ քաղաքներում։ Հավանաբար ինքը եթե երթար, երբեք արի չի ունենայի։ Որովհետև հոնդեի աուտոդությունը, քարշությունը այն մեծ մի աստերածո վրա, որ այդ վարգանին ինչ կդներ, պիտի փճացներ։ Բայց անոր դեր ինչ կնե, հեշտակները կուղարի։ Հեշտակները գերտան։ Որպեսզի հեշտակները դեսնեն։ Եվ քալ անգամ մենք պիտի տեսնենք, որ հեշտակները իրապես անմիջապես չեն գործանել։ Եվ որ գովդի հետ կհանդիպին, գովդի գուզեք յուրացրել իր տունը, բայց իրենք ինչ ուսեն չէ գուզան։ Մենք քաղաքի հրապարակում պիտի անցնենք այս գիշերը։ Ինչու՞։ Տեսնելու համար։ Տեսնելու համար։ Ուրեմն, սիրելիներ, շատ կարևոր է խոստը մենք անձնական աղմուկ ունենք։ Մեր փոլոր ներքին սկացումները, իղծերը, ցանկությունները, մեղքերը, քեչ մտածումները, լավ մտածումները, աղոտները, անեթները մեզ մեզ կփարձրանան։ Բայց նաև ասիկա հավաքական կողմ ունի։ Այսինքն ամբողջ Էջմիածն են, ամբողջ Երևան են, ամբողջ Հայաստան են։ Եվ ըստ սուրքի ուսուցման անոր ամբողջականությունը Աստծո առջև կներգայացնե մեկ։ Եվ երբեմն անոր համար կարծագի մեկ բույջ։ Եվ այդ բույջերը գտնե մեր ամբողջ։ Ուրեմն շատ կարևոր է նախ պիտի ուշադրիլլան մեր յանքին մեջ Աստծո շատ անանքիս չներում։ Անուր համար շարունակ կսի չէ, նույնիսկ
ջիվանտես նույնիս ճիշտ վիճակի մեջ ես անեց մի դար հա աղոտ գրե համբերությամբ տար անեկա որովհետև մեզ մեր ելողները կլսվի աստված ամեն ինչը կլսե հիսուսին չսավ տակավին թուզած աստված գիտեց թե դու ինչի պետք հետևաբար մեր բոլոր այդ խոսքերը բարերը մի տեսակ հոգևոր ճամփաներով կհասնի Աստծուն։ Չորրորդ ժամանին չեն, պիտի չարնես քու դեր Աստծո սուրբ անունը, քու պերանը իզուր դեմ։ Որովհետև այդ բոլորը Աստծո հետ մի տեսակ կապ ստեղծա։ Ուրեմն մեզի գինա Աստծո հաճերի ցայներ հանեմ։ Եգեիցներու պատճառը այս է։ Եգեիցներու մեջ նույնիսկ բարապ տաճարներու մեջ արարողություն ունելը այս իմաստն է։ Որովհետև Աստված Հայաստանը լսած արել է, մի քանի ալ ցանկագի ցայն ունեն։ Մի քանի դեղերեն ալ այսպես արավորյան ժամերության ցայները լսեն։ Մի քանի դուներեն այսպես Հաթացուզո այս ծեվանին համար, այս ճաշին համար, սող ծայներ լսեն։ Շաունակ կանկատ, շաունակ անեցք, շաունակ գրի, հայխոյան չիկա։ Որովհետև այս պաներու եկ որ դու պարձտանան, որոշ մագարտագեն ավեր վեր, այդ մշագութները, այդ ասկերը, այդ կաղակները կգործան։ Որովհետև իրենց վրա կգրավեն Աստծո անելիքը։ Բայց խոսքը իրավես Աբրահամի այս օրինակը Աստծո փնույթը կհայտնեմեսի արդարի համար ամփարիշտին համթուրջը։ Աստված կհամթերը մեր մեղավոր քաղաքներին, մեր մեղավոր ընտանիքներին, որովհետև ոնդե արդարներ կան։ Աստծո հաճելի մարդիկ կան եւ Աստված անոնց սիրուն իր ձանը ցերքը չփակցացներ եւ գհամթերը գսպասը որպեսզի փրկության հա ուրեմն մեր բարդականությունն է այս պետք է ուղարկենք եւ որ օդը ապագանի մարդիկ ծար գտնեն չէ ինչ համար որպես այդ ծարերը թթվածին դան մտնոլորդին։ Հետևաբար այդ աշխարհին պետք է թթվածին դան մենք։ Եվ անիկա մեր քուհունակ սիրտն է, մեր շպիտն է, մեր ուրախությունն է, մեր թարսասուսը ուսելն է, իրար սիրելն է, ոչ թե իրար խոշոտելն է, իրար օգնելն է։ Մեր զրույցներում այդ արդար, բարի, քեիցիկ խոսքեր ասելն է։ Անուր համար Պողոս հրակյալը գսե Ֆիլիպեցիներուն, եղբայրներ գսե ինչ որ բարի է, ինչ որ քեիցիկ է, ինչ որ Աստծո հաճելի է, անոնց մասին մտածեցեք եւ խոսեցեք։ Որովհետեւ Աստված անոր համար ստեղծել կյանքը եւ բոլոր ցախուղած աները գործան։ Մեր իրականության մեջ էլ այդպես է։ Չէ՞։ Փաբիկաներն սարնարան կարդացեն, հերոստատուց կարդացեն, հետո կքննեն, երբ որ չաշխատեր ինչ կնեն, կարդեն, կարդեն անդա, եթե չիշտ կվիր, չեն ծախներ անդա, չեն ծախներ, եթե մեր ունի մեջ կորզիկ մլումնը, այլև չաշխատեր, սարնարանը չի բաղեցներ, հերոստատուցը ծույց չի դար, ինչ կնեն, կպոխայն կսենք իր կործը վիրպած է։ Հետավապար մարդ մարդ բիտովլա, անասում բիտի չլլա մարդը։ Սոդոմ և գոմոր բիտի չլլա մեր կաղարը։ Եթե ուլան ասված կպոխ է, ասված կգործան է։ Պարձավես կսե, որ սխալ բիրուգում է ասկա։ Ուրեմն, սրերիներ, եկեք մենք արդարներու գարչին ուլանք։ Եթե այդպես ուլանք ոչ միայն մեր հոգիները կփրկենք,
Aynayev oktagar gülan merhaba kadamca. Pepariyov gıtıt humorenk, Paytınayev asuzu arçe voğulmuşun gıtıtne merhaba kadamca. Yepor gavelnan artarneru tivı yev kanagı. Yev asuzu pardukçunu gınıvazı, yev ciştagaraga asuzu ortukçunu giyina. İma hayatlarını tecvar vicagi meçen. Hoş mu yani hayatlarını? Polo ait Çin Sovyet bedutunların vicakları hayatlarının haberi var dezer aldı. Ünçü amar, burada yotanasın dara aksu hayvoy etsin aksuma gibi. Ait polor gudak vetan, izur bir üye sahip. Hazaravor yegeyseganlar ıspan etsin. Hazaravor yegeyseganlar kant etsin. İnç sırfutunlar buğz etsin. Merhayrer öğrenen. Martsen yegovna çürin, hayere inanın. Hazar yegu haru yegeyti kant etsin ayet, yergilin meç. Türkeri hazarina haru kant etsin. Pay Türk hızı hakkınan, Barsi gıgı hakkınan da inçu amar yegeyti kant etsin. Pay çem hakkınan, hayu inçu amar yegeyti kant etsin. Mer hayrere inanın. Medir süreyle amsere inanın. Anasvazı tüm gı karazdayın tübos neru meç. Yem mer hayrer nat hari hari gını steyin ay oldu steyin. Hima ay kolor gıdar dek or barza ve ta hima tarsan menk havada sal yelan selo gıstır puvin. Bir de gırenk menk ay. Yem ki gırenk ay. Mi ay menk çeng polor ay askeri ay hamay navar ukanlarına polor nal gıgıren. Voç mi ay dındesagan anetine. Nayev ındanikneru pajanum ay. Նաև լավ ընտանիքներ չգազմելու, փարոյականության քայքայումը, մարդ մարդուն քայլը դառնալը, այդ բոլորը անեծք է, և դակավին պիտի մենք գրենք. Փաստեք ինձ դակարանը երկրորդում օրինակի կգարտացեք, և որ Աստված Մովսեսին գուտա այս օրենքները, գրեթե որ ուսա այս ժողովրդին, եթե բռնեն այս օրենքները, միշտ վեր գտնվի. Իրենք փող գիտուլան մյուս բոլոր ոչ գիտուլան բայց եթե չեք բուրներ այս թուք պիտի դնգեք ու իշները պիտի դնգեք պիտի չուվայելեք աղջիկներդ եւ զավակներդ ծարա պիտի դնգան ու իշները եւ քեզի պիտի դարածեմ աշխարհի ամբողջ կողմեր եւ կոնդե քիշերը պիտի սեք որ քիշերը գլա քիշերը կա պիտի սեք որ քիշերը այդ բոլոր անեծները իրական են եւ մենք ունենք այդ անեծները մեր վրա Եվ այդ անեսներ վերացած չէ, որովհետև դակավին մեր ազգի մեծամասնությունը աբաշխարած չէ, թարքի եկած չէ։ Բայց փարք ազգո հինին վերացած չէ։ Թիվը կփարձրանա, արդարներու թիվը կփարձրանա։ Եվ ստահեմ, որ ազված 20 տարի առաջ ստացած ցայներան աղմուկեն ավելի լավ աղմուկ կլսի Հայաստանը։ Կատարյալ չէ, բայց ավելի լավ աղմուկ է։ Ուրեմն մենք ալ մեր չանքը պիտի թափենք, որպեսզի այս աղմուկը քեզի երջախումբի վերածվի, որպեսզի պատարակների ցայնը բարձրանա և իրապես մեր ազգը իր հայրերու ճամփային վերադառնա, երբ որ Աստված քո հերմեսն է, երբ որ մենք աշխարհի առաջին քրիստոնյա ազգը դարձել ենք։ Հա, եթե ոչ, եթե այդ թիվը, եթե Աստծո համար հարմար չէ, այնադեմ մենք պատրաստ ունենք ավելի վատ բաներ։ Եվ ճշմարտաբար թուք պիտի իմանաք, այդ մեծամասնությունը հայերում պիտի չիմանան, թե ինչու համար գաբին այս անեծքները, ինչու համար գաբին այդ ճշմարտությունները, որովհետև մենք մեր ուխտը թույլեցինք, որովհետև մենք հերացանք Աստծո ճանապարհներին, ուրեմն մենք իստված ենք մեր ցանածները ունեցելով։ Դուխուր վերջացավ այսօր։ Ուրեմն, խնդիրը այդ է, որ երկյուր դիարը ինչ է, Աստծո երկյուղը ինչ է, իմաստության ուսուցիչը։ Երբեմն մենք այդ երկյուղը կգործունենք,
երգյուղը գործունենք այդ վախը աստու այդ վախը գործունենք եթե այդ վախը լար մենք ավելի լավ աշխարհ ունենայինք աշխարհը որքան վատ կթարնա որ ուրդա մարդիկ այնքան քիչ կվախնան աստուծուն հավատացյալները նույնիսկ աստուծո ցերքեն փիժող կխլեցին հիմա աստված մի երևակայան որ այլևս փիժող կալցնի միայն գծիրը ամեն ինչի գները Նույնիսկ մարդ մարդու գամուստանան, գինգինի գամուստանան, կները աստված, ամենը կները, հայպես սիրով է։ Երգյուղ աստուծո, աստուծո, երգյուղը իմ աստության ստիսն է։ Հետավապար ես կգարձեմ, որ մենք վախնալու շարունակենք, հավատացյալի զենքն է այդ վախը, որովհետե մենք պետք է վախնանք մեզնից նաև, որովհետև սատանան թափանցած է ոչ թե մեր շուրջը, այդ թափանցած է նաև մեր մեջ, մեր հոգին մեջ թափանցած է նաև, մեր մեջի թավաճաններ կան, աստուծո թավաճաններ մեր մեջ կան, մեր էության մեջ, հետևաբար այդ վախը մեզի ըսկուշ կբահե, եթե այդ վախն ունենանք, կսկսենք սկսել թե ես կուլտիվացա ուրիշներ թող, ուրեմն Աբրահամի այս օրվան պատմությունը իրավես մեզի մի քիչ կվախցուն է։ Աստված որ խոստումներ ունի, հրաշքներ ունի, իրավես 400 մարդոցում է նոր սերունդ կրնաստեսել, 90 տարեկանին զավակ կրնադալ, բայց նույն Աստված ունի նաև զորավոր քավազանը, գրագե փոցե քավազանը, որ կրնա գործանը։ Եվ ինչպես որ ցեզի անգամ կարոզեցի, ցեզի չուլալու հանգամանքներն մեկնալ գործանի չուլալ։ Ստեղծողը նաև գործանի չէ։ Նոր փանը ստեղծելու համար կգործանե նաև փինը։ Հետևաբար իմանանք, որ Աստված ունի նաև այդպիսի երես։ Եվ երբեմն այդ երեսին նայիք մենք։ Ավանդական մոտեցումը այս է եկեցի։ Իսկ արդի մոտեցումը ուսածիցպես եղածին չափ այդպես Աստուծո եղունքները քաշել, ջանգերը քաշել այդպես ձեր աստված ստեղծելը, որ միայն գրնած սիրել, ուրիշ չգրնար բաժը։ Այդպիսի փամու չի կա, աստված չի ձեր անար։ Եվ աստված ունի այդ բաժական գողմը, ուրեմն մենք ուշադիր պիտի ունենանք, երբ պիտի հասնի մեզ չենք իրականում։ Հետևաբար մենք արթուն պիտի ունենանք, աղոթող պիտի ունենանք, և մենք աստծո ուզածին մեզ մարդիկ պիտի դառնանք։ Եթե այդպես է, թերևս այսօրվան շեշտը այդպես բարի կլինի, բայց միշտ հարցական է իրավես։ Սոդոմ Գոմորայի պատմությունն էլ այդպես է։ Ինչպես Աստված ուզեց, և հարցումը օդին մեջ է։ Ինչ կուզեց Աստված, քո պատասխանը նույնն չէ, այնտեղ գտնվել է։ Պիտի գործանե Աստված, թե պիտի ները։ Աստված երկուքին ալհաց է։ Խնդիրը մենք ինչպես ենք, մենք ինչպես ենք, մենք որ մեկը գուզենք, աջ ցերկը գուզենք Աստծո օրհնության, թե ցախ ցերկը գուզենք Աստծո պատիժը, մենք պիտի որոշենք, Աստված պիտի չորոշե, բայց Աստված նույնպես կարող է երկուսն էլ տալ։ Պարզապես հիմա գրնանք վստահիր Աստծո օրհնության ալավերը, ուրեմն եկեք վստահինք այդ որության։ Եվ կալ շապատ կշարունակենք մենք մեր Սոդոմ Գոմորայի պատմությունը։